Ժամը 14-ի թողարկման Ազատության եթերում լրատվական կենտրոնն է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն առավոտյան ամփոփեց խորհրդարանական արտահերտ ընտրությունների նախնական արդյունքները, այսպիսով Նիկոլ Փաշինյանի առաջնորդած քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաղթել է շեշտակի առավելությամբ ստանալով քվեների 53.92%-ը, երկրորդ տեղով խորհրդարան է անցնում Ռոբերտ Քոչարյանի Հայաստան Դաշինքը, որը 21.4% քվե է ստացել։ Ազգային ժողովում ներկայացված կլինի նաև Արթուր Վանեցյանի գլխավորած պատիվ ունեմ Դաշինքը, 5.23% ցայն է ստացել այն, եւ թեև չի հաղթել հարել անցողի քշեմը, բայց որպես ամենաշատ քվե ստացած երրորդ ուշ մտնում է խորհրդարան։ 3%-ից ավելի ձայն են ստացել, բայց խորհրդարանում ներկայացված չեն լինի Գագիկ Ծառուկյանի Բարգավաճ Հայաստանը 3.96% քվեով եւ Արամ Սարգսյանի Հանրապետություն Կուսակցությունը 3.4%-ով։ 1%-ից ավելի քվե են ստացել Հայ ազգային կոնգրես Կուսակցությունը, Շիրինյան Բամբաջանյան ժողովրդավարների Դաշինքը, ազգային ժողովրդավարական ԲԲՌ-ը, 5165 Լուսավոր Հայաստան ազատական հայոց հայրենիք կուսակցությունները։ Քվեարկությանը մասնակցել է ընտրողների 49.4%-ը կամ 1.281.174 մարդ։ 20%-ից ավելի քվե ստացած Հայաստան Դաշինքը հայտարարել է, որ չի ընդունելու ընտրությունների արդյունքները, քանի դեռ բոլոր խնդրահարցերը չեն ստացել սպառիչ բացատրություններ եւ փառատված չեն կասկածները։ Հրապարակվող արդյունքները խիստ վիճահարույց են եւ վստահություն չեն ներշնչում, դրանք ծայրահեղ հակասության մեջ են մտնում հանրային կյանքի տարբեր դրսևորումների հետ, որոնց ականատեսնենք եղել անցած 8 ամիսների ընթացքում։ Հանրային կարծիքի ուսումնասիրության բոլոր արդյունքների հետ, այդ թվում միջազգային եւ վերջապես պարզ բանականության հետ, ասված է Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Դաշինքի հաղորդագրությունում, քարոզարշավի ընթացքում ընդդիմադիր ուժերի խիստ բազմամարդ հավաքները եւ իշխանության ակնհայտ սակավամարտ միջոցառումները երկրում առկա վստահության ճգնաժամը մատնոցույց էին անում լրիվ այլ հանրային տրամադրություններ։ Վստահության պակասի լրջագույն հիմք են ընտրության օրը տարբեր տեղամասերից եկող հարյուրավոր ահազանգերը, որոնք վկայում են արդյունքների համակարգված եւ նախապես պլանավորված կեղծարարության մասին, հայտարարել է Հայաստան Դաշինքը։ Նիկոլ Փաշինյանն ուշ գիշերին այցելել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության շտաբ ու հայտարարել, որ Հայաստանի քաղաքացին հաղթել է շնորհակալություն հայտնելով ընտրողներին։ Փաշինյանն ասել է, որ ազգային համաձայնության ժամանակն է, ուստի քաղաքական խորհրդակցություններ է սկսելու ընտրություններին մասնակցած բոլոր առողջ ուժերի հետ։ Եկել ենք մի հանգրվանի, երբ որ պիտի զբաղվենք մեր ազգային եւ հանրային միասնությունը վերականգնելու խնդրով։ Ուզում եմ ասել, որ հենց առաջիկա օրերից մենք քաղաքական կոնսուլտացիաներ կսկսենք ընտրություններին մասնակցած բոլոր առողջ ուժերի հետ, հասկանալու համար նրանց պատկերացումները մեր քաղաքական կյանքի եւ հանրային ներուժի կոնսոլիդացման հետագա հնարավորությունների մասին։ Ուզում եմ ասել, որ մենք նաեւ քայլեր կձեռնարկենք մեր երկրում գործարար, մշակութային, գիտական, առողջ ուժերը կառավարության շուրջ համախմբելու եւ մեր երկրի եւ պետության առաջ ծառացած խնդիրների լուծմանը ներգրավելու հարցում։ Սա շատ կարեւոր արձանագրում է, ելեմ ասում, որ ըստ էության կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը տվել է մանդատ առաջնորդել երկիրը եւ նաեւ ինձ որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածու տվել է մանդատ առաջնորդելու երկիրը, բայց ելի եմ ասում, մենք առավելագույնը կանենք քննարկելու եւ մեր այս մանդատի շուրջ համախմբելու հանրային բոլոր առողջ ռեսուրսները եւ Հայաստանում իսկապես օրենքի եւ իրավունքի վրա հիմնված ազգային միասնություն եւ ազգային համաձայնություն ձևակերպելու համար։ Ես ուզում եմ այս ֆոնի վրա նաեւ շեշտել, որ օրենքի եւ իրավունքի դիկտատուրա այն հաջորդ ուղերձը եւ մանդատն է, որը ժողովուրդը տվել է մեզ, եւ մենք ուղղակի չենք կարող հապաղել այդ մանդատը
իրացնելու ճանապարհին։ Արդեն այսօր առավոտյան Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ նորընտիր խորհրդարանում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կունենա սահմանադրական մեծամասնություն եւ կձևավորի կառավարություն։ Երեք տոկոսից ավելի քվե ստացած, բայց խորհրդարան չանցած Հանրապետություն կուսակցությունը շնորհավորում է հաղթող թիմին։ Արամ Սարգսյանի գլխավորած քաղաքական ուժը խոստանում է իր ընտրողին, որ այսուհետև նույնպես նույն երանդով շարունակելու է տարածել իր մոտեցումները, փորձելով բալանսավորել Հայաստանի արտաքին քաղաքականությունը, առաջարկելով տնտեսության ուժեղացման լուծումներ եւ ներդրումային ծրագրեր։ Հայտարարությամբ է հանդես եկել Արման Բաբաջանյանը, Հայաստանում անցկացվեց ժողովրդավարական ընտրություն, որտեղ ապահովվեց քվեարկության ազատությունը, ուստի հետընտրական զարգացումներով արդյունքի վերանայման որևէ փորձ կլինի ոտնձգություն Հայաստանի կայունության, պետական վերականգնման, հրամայականի, հասարակական համերաշխության դեմ, այլ կերպ ասած կլինի ներքին գրոհ Հայաստանի դեմ, հայտարարել է Բաբաջանյանը։ Շիրինյան Բաբաջանյան դաշինքը 1.5% քվե է ստացել։ Քնչական կոմիտեի հաղորդման պապացույցներ են ձեռք բերվել, որ Արթիկի մի խումբ բնակիչներ նախնական համաձայնությամբ դաշինքներից մեկի օգտին կողմ քվեարկելու համար ընտրողներին անձամբ եւ միջնորդների միջոցով առաջարկել, խոստացել ու տրամադրել են տարբեր չափի գումարներ։ Խուզարկություններ են կատարվել 12 բնակարաններում, հայտնաբերվել են ընտրակաշառքի փաստերը հաստատող ապացույցներ, ինչպես նաեւ առանձնապես խոշոր չափերի գումարներ ու ընտրողների ցուցակներ, ձերբակալվել է 5 անձ։ Իրենց դիտարկման արդյունքներն են ամփոփել ականատես տեղական դիտորդական առաքելության ներկայացուցիչները։ Ընդհանուր առմամբ ընտրական գործընթաց քվեարկության օրվա գործընթացը եղել է կազմակերպված, ընդհանուր առմամբ ընթացել է խաղաղ սահուն միջավայրով, սահուն կերպով, խաղաղ միջավայրում, այդպես հատուկ առանց լայնածավալ կոպիտ խախտումների։ Այդուհանդերձ նկատվել է որոշ լարվածություն մի շարք տեղամասերում, եւ այդ լարվածությունը որպես կանոն պայմանավորված է եղել կողմնակի անձանց ներկայությամբ, ուղղորդումներով եւ վերահսկվող քվեարկությամբ։ Դա եղել է, կարող եմ ասել, համատարած ամբողջ մեր ընտրանքով մեկ եւ ենթադրաբար նաեւ Հայաստանի ամբողջ տարածք բոլոր տարածքներով, եւ ընտրախախտումների, այդ ուղղորդումների վերահսկողության, գաղտնիության խախտման, երբեմն կողմնակի անձանց ներկայության առյուծի բաժինը ընկնում է Հայաստան դաշենքի վրա։ Մենք այդպես մտածում ենք, որքանով ճիշտ կլինի մենք այդպես հայտարարենք կամ ներկայացնենք մի կուսակցության հետ կապված խնդիրները, բայց այդ խախտումները այնքան ծանրակշիռ են, որ մտածեցինք, որ շատ թերի կլինի, եթե մենք չներկայացնենք, թե ովքեր են եղել։ Անշուշտ մենք նկատել ենք մի շարք խնդիրներ տարբեր տեղամասերում, տարբեր կուսակցությունների վստահված անձանց ներգրավմամբ, մասնավորապես դիտարկել ենք պատիվ ունեմի, քաղաքացիական պայմանագրի, Բարգավաճ Հայաստանի զարթոնքի, Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչների առանձին դրվագներ, որտեղ որ նրանք որևէ կերպ ներգրաված են եղել եւ խախտման այդպես մասնակից են եղել, սակայն ինչպես նշեցի, մեծածավալ խախտումներ դրանք եկել են Հայաստան դաշինքի կողմից։ Եվ տեսաշարով օրվա միջազգային լուրերը։ Իրանի ատոմային էներգիայի ազգային գործակալությունը տեղեկացրել է, որ երկրի տարածքում գտնվող միակ ատոմակայանը ծագած տեխնիկական խնդիրների պատճառով ժամանակավորապես դադարեցրել է աշխատանքը։ Բուշերի ատոմակայանն անջատվել է երկրի էլեկտրական ցանցերից այնտեղ ծագած անսարքությունների պատճառով, հաղորդել է գերատեսչությունն իր կայքում, հավելելով, որ ատոմակայանը կրկին կմիացվի երկրի միասնական էներգահամակարգին առաջիկա մի քանի օրերին։ Իրանի էներգամատակարար Թավան Իր ընկերության ղեկավարների խոսքով Բուշերի անջատումը կարող է շարունակվել 3-ից 4 օր, դրա հետևանքով երկրի որոշ շրջաններում հնարավոր են էլեկտրաէներգիայի մատակարարման ընդհատումներ։ Ըստ իրանական աղբյուրների, սա առաջին դեպքն է, երբ Բուշերի ատոմակայանը տասնամյա պատմության ընթացքում ժամանակավորապես դադարեցնում է էլեկտրաէներգիայի արտադրությունը։ 1000 մեգավատ հզորությամբ մեկ էներգաբլոկ ունեցող Բուշերի ատոմակայանը շահագործման էր հանձնվել 2011 թվականին ռուսական Ռոսատոմ ընկերության օժանդակությամբ։
Ֆրանսիայի երկու առաջատար քաղաքական ուժերը նախագահ Էմանուել Մակրոնին աջակցող կենտրոնամետ կուսակցությունների դաշինքը եւ Մարին Լեպենի ծայրահեղաչ ազգային միավորումը ռեկորդային ցածր թվով քվեներ են ստացել Կիրակի օրը կայացած տեղական ընտրություններում։ Նախնական տվյալների համաձայն Մակրոնին աջակցող կոալիցիան ստացել է ֆրանսիացի ընտրողների 11, իսկ ազգայնականները 19%, 7%-ով ավելի քիչ, քան 2015-ի ընտրություններում։ Փոխարենը բավական բարձր ցուցանիշ են արձանագրել ֆրանսիացի ձախերը։ Սոցիալիստները, կանաչները եւ կոմունիստները միասին հավաքել են քվեների 34%-ը։ Տեղական աղբյուրների փոխանցումը կիրակնորի ընտրություններին մասնակցել է ֆրանսիացի ընտրողների ընդամենը 30%-ը։ Աֆրիկայի խոշորագույն պետություններից մեկում Եթովպիայում այսօր մեկնարկել է խորհրդարանական ընտրությունների առաջին փուլը։ Քվեարկելու իրավունք ունեցող 37 միլիոն քաղաքացիները դաշնային խորհրդարանի ժողովրդական ներկայացուցիչների խորհրդի 547 պատգամավորներին պետք է ընտրեն հնգամյա ժամկետով։ Առաջադրված թեկնածուների ընդհանուր թիվը գերազանցում է 9,000-ը։ Խորհրդանում ներկայացված լինելու համար պայքարում է 46 կուսակցություն։ Ընտրությունների գլխավոր ֆավորիտը գործող վարչապետ Բարգավաճում Դաշինքի ղեկավար Հաբի Ահմեդն է։ Եթովպիայի կառավարման համակարգում խորհրդարանը առանցքային նշանակություն ունի, հենց օրենս դիրմարմնի անդամներն են, որ ընտրում են երկրի նախագահին և նշանակում կառավարության ղեկավարին։ Լրատվական կենտրոնի հաջորդ թողարկումը ժամը 16:00-ին է։